Կադաստրային արժեքները, որոնք գործում են գույքային հարկերի հաշվարկման համար, շատ հեռու են եւ դրանք ձևավորվել են շատ վաղուց եւ շատ հեռու են այդ նույն գույքային միավորների շուկայական արժեքներից։ Այս տրամաբանությունը դրված էր դեռևս այն ժամանակ, երբ հարկային օրենսգիրքը ընդունվեց եւ ուժի մեջ մտավ, եւ նախատեսում էր, որ այն պահին, երբ որ կվերանայվեն կադաստրային արժեքները, կմոտարկվեն դրանք շուկայական արժեքներին, դրանք կսկսեն կիրառվել գույքային հարկերի հաշվարկման համար։ Սկսած 94 թվականից համանվել է կադաստրային արժեք, օրինակ Երևան քաղաքի կենտրոնի համար, որը որ հարկման համար հիմք է հանդիսանում, 1 քառակուսի մետրի համար 2585 դրամ է սահմանված։ Այսինքն սա նշանակում է, որ կենտրոն առաջին գոտում գտնվող 1000 քառակուսի մետր հողը ըստ էության արժե 2.585.000 դրամ հարկման համար, եւ որպես հարկ գեներացում է 1% 25.000 դրամի չափով։ Վերլուծելով այս ամբողջ թվաբանական շարքը, մենք հասկանում ենք, որ շուկան եւ ներկայ իրավիճակը բացարձակապես աղերս չունեին իրար հետ եւ բացարձակապես տարբեր թվաբանական շարքերի հետ գործ ունեինք, եւ ամբողջ իմաստը այս գործընթացի կազմակերպման այն էր, որ արտացոլենք իրական պատկերը եւ շուկայում ստեղծենք մի իրավիճակ, որ յուրաքանչյուր թիվ ունենա հստակ հիմնավորում։ Ասենք, օրինակ, նորակառույց շենքերի օրինակն եմ բերում, որ ավելի ընդգծված լինի, հա։ Արգիշտի փողոցում 6700 դրամ գույքարկ էս, որ վճարում են բնակարանի համար, վճարելու են 14000 դրամ, բայց սա վճարելու են 26 թվականին, առաջին տարում վճարելու են 3500 դրամ։ Կամ օրինակ Նալբանդյան փողոցում այսօր վճարում են 25000 դրամ 75 քառակուսի մետր բնակարան, հետո վճարելու են 71000 դրամ, առաջին տարին 18000 դրամ։ Սա նորակառույցներն էլ, մինչև 1975 թվականը կառուցված շենքերի դեպքում, այ օրինակ մեր բնիկ երևանցիներին ընկնում է հիմնականում այս սեգմենտի տակ, չէ՞, որ ասում ենք 30-40 տարի նույն տանը ապրել ենք։ Օրինակներով նշեմ, հա, օրինակի համար Տիգրան Մեծի փողոցը վճարելու է 17000 դրամ 70 քառակուսի մետր մոս բնակարանի համար, առաջին տարում վճարելու է 4000 դրամ։ Մոսկովյան փողոց 75 քառակուսի մետր բնակարան, վճարելու է 28000 դրամ, առաջին տարին 7000 դրամ։ Կարծում եմ, երբ որ կալկուլյատորը արդեն օնլայն կլինի, մարդիկ կդնեն ու կսկսեն հաշվել ու կտեսնեն փաստացի ինչքան են վճարում, այդ մտահոգությունները կամաց-կամաց կփորատեն։ Բնակելի տների համար, օրինակ, որոնք որ մինչև այսօր չեն հարկվում, դրանց մեծ մասը հենց ընկնում էր գյուղական բնակավայրերի, այսինքն գյուղական բնակավայրերին է բաժին ընկնում։ Գույքահարկի գումարները միջինում կարծում եմ 3-5000 դրամի սահմաններում են լինելու սեփական բնակելու տների համար, մեծ մասը մինչև 3000 դրամ շեմի տակ ընկնում։ Կարծում եմ տարեկան 3 կամ 4 կամ 5000 դրամը տանելի բերա։